Հայոց Մուտյան միության Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղի 2023 դարի շրջանի ամառնային ճամփարի բացման պաշտոնական հանդիսությունը դեղի ունեցավ չորեքշաբթի հուլիս 12-ին հայ երիտասարդական կենտրոնի մուտքին։ Ձեզի կներկայացնենք մասեր ճամփարի բացման հանդիսուտենեն։ Հայոց միությունը միշտ հավատարիմ ժողովրդիս հետ, ժողովրդիս համար, իր սրբազան կարգախոսին միշտ երդասարդ ու վերանորոգ շունչով ավելի քան մեկ տար շարունակ աննահանջ երթով ծառայած է հայ ժողովրդին, սերունդի սերունդ փոխանցելով հոմի ամար ջահը։ Թորանտահայ քաղաքի նոր սերունդին հայեցի դաստիարակությունը, մայրենի լեզվին և մշակույթին փոխանցումը եղած է հոմի Ռուբինա մասնաճյուղի գործունեության առաջնահերթությունը։ 2023-ի ամառնային ճամփարը իր դռները բացավ երեք հուլիսին և պիտի շարունակվի մինչև 25 օգոստոս իր լիաժան խորհրդատուներով (councillors) և կամավորներով (volunteers). Այս տարի շրջանի երկրորդ շաբթվա աշակերտության թիվը կերազանցած է 200-ը, իսկ ընդհանուր աշակերտության թիվը արդեն հասած է 286-ի։ Անսող քանի ամիսներու ընթացքին ճամփարի հանձնախումբը հետևողական աշխատանքի լծվեցավ լավագույն ձևով կազմակերպելու ճամփարը, ապահով և հայեցի մթնոլորտ ընծայելու մեր շատ սիրելի փոքրիկներուն և վատանիներուն։ Ճամփարի 8 շաբաթներու տևողության ընթացքին երկու շաբթի օրերը աշակերտները պիտի ունենան ազգային դաստիարակչական հաճելի ժամեր, իսկ երեք շաբթի օրերը լողավազան, չորեքշաբթի օրերը ջադրագի դասընթացներ և պիցա դեյ, հինգշաբթի օրերը in-house activities, իսկ ուրբաթ օրերը պիտի մասնակցեն շատ հաճելի բնույթներով։ Այս բոլորի կողքին այս ծայրը ևս կշարունակեն արվեստի, խաղի, մարզանքի, բարի և երգի պահերը։ Անձնագազմիս անունով շնորհակալություն կհայտնեմ հոմի Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղի վարչության, որ նեսուկ կանգնած է մեր բոլոր աշխատանքներում։ Հատուկ շնորհակալություն ճամփարի բոլոր նվիրատուներուն, որոնց սիրտական աջակցության շնորհիվ հոմի ամառնային ճամփարը կշարունակի իր հայանվազ արակելությունը։ Հոմի Ռուբինա մասնաճյուղի և ամառնային ճամփարի հանձնախումբի անունով բարի քալուստ կմաղթեմ ձեր բոլորին։ Այս տարի ևս կուքանք կատարելու հոմի ամառնային ճամփարի 2023 տարվա բացման արարողությամբ։ Ես որպես վարչության սկապ կուքամ շնորհակալություն հայտնելու ճամփարի անձնագազմին, տնօրենության, կամավորներուն, նվիրատուներուն և բոլոր անոնց, որոնք իրենց մասնակցությունը կբերեն հոմի ճամփարի հաջողության։ Կմաղթենք, որ ապահով ամառնային ճամփար ունենանք։ Սիրելի հոմի գազմագերմիչ հանձնախումբ, նախ մենք անգուկանք որպես հովիվներ Սուրբ Աստվածածին եկեղեցվո միշտ և միշտ մեր աղոթները այդ կմպետեն այս գոմ բերելու և վստահ եղեք, որ մենք հոսպիտի ելնանք և ոյվ մեկ պանով, որ օգտակար գրնան գլալ որպես եկեղեցի հոգապարծություն մենք պատրաստ ենք։ Աբրիկ, ազար աբրիկ, շնորհակալություն բոլորին։ Օրտնյա դերմանավանդ հոմի ամենօրյա վարժարանի ամառնային ճամփարի աշակերտությունը, ուսուցչական կազմը, ըստ տնօրենությունն և հոմի Ռուբինա մասնաճյուղի մեծ ընտանիքն և ծնողս սոցին և ներկա հավատավոր հայրտիկն, ընտովանյալ սուրբ և պատվական խաչի վտկովի խաղաղությամբ, բրգյա ազատյա երևելի և աներևույթ թշնամվույն, արժանավորիա կհությամբ պարավորելս քեզ ընդհոր և ընդսրբոգույթ, այժմ և միշտ Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Բարի երթ բոլորիդ։